Պատգամի վերնագիրը կլինի Քրիստոսի փրկարար շնորհը։ Մի բան, որի մասին շատ չենք խոսում, որի մասին թվում է հին թեմա եւ կարծես բոլորս գիտենք, բայց նրա շնորհով մենք փրկված ենք։ Այսինքն մեր փրկության համար մենք ոչ մի բան չենք արել, այլ Աստված իր որդին ուղարկելով աշխարհ վճարել է այն, ինչ մենք ձեռի վերցրել ենք հավատքի ձեռքերով։ Մենք ոչինչ չենք կարող անել, որպեսզի այն փրկությունը, որ այսօր վայելում ենք, վայելենք։ Իհարկե, փրկվելուց հետո մենք հասկանում ենք, որ այսպես պիտի ապրել, սա չանել, սա անել, բայց ինչ էլ որ մենք ջանք անենք անելու, որպեսզի փրկվենք, մենք չենք կարող, որտեղ փրկության գինը շատ բարձր է։ Այս երկիր գալով շատ մարդիկ տարբեր օգուտներ են խաղում, բենեֆիտներ պետությունից, չէ՞։ Տարբեր օգնություններ են ստանում մարդիկ եւ ասում են ձրի է։ Բայց այն ինչ ձրի է օգտվողների համար, ինչ որ մարդկանց գրպանից դա վճարվում է։ Բայց հաճախ մենք չենք մտածում ով վճարեց։ Մենք ուրախանում ենք, որ մեզ մի բան ա եղել եւ կարծես կենտրոնում մենք ենք։ Բայց երբեք պիտի չմոռանանք շնորհակալ լինել այն աղբյուրին, որի շնորհիվ մենք ձրի տարբեր բենեֆիտներ ենք ստանում այս երկրում։ Հոգևոր աշխարհում էլ նույնն է, սիրելիներ։ Մենք հասկանում ենք, որ մենք փրկված ժողովուրդ ենք, իմ անունը գրված է կյանքի գրքում, ես այլևս մեղքի գերի չեմ, բայց երբեմն մոռանում ենք, որ այդ ամենը կատարվեց Քրիստոսի փրկարար շնորհի միջոցով։ Եվ երբ որ մենք չենք հասկանում, որ դա Քրիստոսի շնորհն է, ամեն անգամ թշնամին գալիս է, երբ որ մենք մի սխալ ենք անում, ու ասում դու լավը չես, դու արժանի չես, տես դու մեղավոր կյանքով ես ապրում եւ Աստված քեզ երևի չի սիրում։ Բայց ինչքան էլ այսօր ես սուրբ ապրեմ, ես չեմ կարող Աստծո ստանդարտներին բավարարել։ Միակը, որ կարողացավ հաճեցնել Աստծուն, վճարել գինը, որ ես եւ դու փրկված լինենք, Հիսուս Քրիստոս արդարն էր, որ քեզ սիրեց եւ ինձ սիրեց եւ իր կյանքը մեզ համար դրեց եւ մեզ փրկություն պարգևեց։ Տիտոս թղթի մեջ Պողոս առաքյալն ասում է, որովհետև Աստծո շնորհը, որ փրկելու զորություն ունի կամ փրկարար է, երևաց ամեն մարդկանց համար։ Ում համար երևաց փրկարար շնորհը? Ամեն մարդկանց համար։ Եվ շնորհ նշանակում է մի բան, որի դիմաց դու ոչինչ չես տալիս։ Եվ գրված է, որ Աստծո փրկությունը դա շնորհ է մեզ տրված։ Մենք չենք վաստակում։ Եվ մեր շուրջը այս օրերին շատ տեսնում ենք մարդիկ, որ ամեն ինչ անում են, որպեսզի Աստծո շնորհին արժանանան։ Հատկապես նրանք, ովքեր իրական վերստին ծնունդ չեն ապրել եւ մեր շրջապատում, մարդիկ ասում են, դե ես վատ մարդ չեմ, ախպերս աղքատներին օգնում եմ, բարիք եմ անում, սա եմ անում, նա եմ անում, մեկի հավին քշա չեմ ասում, որ արժանանա, բայց երբեք մարդը չի կարող արժանանալ Աստծո փրկությանը, դա շնորհ է։ Եվ Պողոս առաքյալն ասում է, որ այդ շնորհը Աստված բոլոր մարդկանց համար հայտնեց։ Ոչ թե միայն լավ մարդկանց համար, ոչ միայն վատ մարդկանց համար, հայերի կամ ամերիկացիների, բոլոր մարդիկ, ովքեր կճանաչեն այդ շնորհը եւ կարձագանքեն, կփրկվեն։ Եվ սա օգնում է մեզ հասկանալ, որ ամեն մարդ, որ այդ փողոցում կա եւ քայլում է, սիրենք թե չսիրենք, Աստծո փրկարար շնորհը հասել է նրան։ Մենք հաճախ մեր մեջ այնքան ֆիլտրեր ունենք մարդկանց հանդեպ, սիրելու կամ չսիրելու, շփվելու կամ չշփվելու, բայց Աստծո համար սիրո սահմաններ չկան, որովհետև նա իր սերը, իր շնորհը հայտնեց ամեն մի մարդու համար։ Եվ մեզ ընդամենը պետք է հավատալ եւ ընդունել։ Հովհաննես 5:24-ի մեջ Տեր Հիսուսը ինքն էր ասում. ճշմարիտ ասում եմ ձեզ, թե իմ խոսքը լսողը, ուրեմն տեսեք ինչքան կարևոր է, որ մարդիկ լսեն Աստծո խոսքը։ Հասկանում եք։ Եթե մարդիկ չեն լսում Աստծո խոսքը, նրանք չեն կարող ճանաչել Աստծո փրկությունը։ Եվ ինչպես պիտի լսեն Աստծո խոսքը։ Դրա համար է, որ դու աշխատում ես մի տեղ, որտեղ մարդիկ Աստծուն չեն ճանաչում։ Դրա համար է, որ դու ունես ընկերներ քո շրջապատում կամ հարևաններ, որոնք փրկված չեն։ Եվ Տեր Հիսուսն ասում է, երբ որ լսեն իմ խոսքը եւ ինձ ուղարկողին հավատան, հավիտենական կյանք ունենան։ Եվ դատաստան չի մտնի այդ մարդը, այլ մահից կփոխադրվի դեպի կյանք։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե մեկը իմ խոսքը լսում է
Եվ ինձ աղարկողին հավատում է հավիտենական կյանք ունենա եւ դատաստան չի մտնի, այլ մահից փոխադրվում է դեպի կյանք։ Մենք բոլորս որ հավատում ենք, որ մահից կյանքի ենք փոխվել, պատճառը եղել է, որ լսել ենք Աստծո խոսքը եւ ինչ ենք արել, այո ենք ասել։ Մենք ջանք չենք արել, որպեսզի Աստված մեզ փրկի։ Մենք ընդամենը հավատացել ենք այն բանին, ինչ որ Աստված արդեն արել է։ Դու ջանքով հավատացյալ չես դառնում, սիրելիս, միշտ հիշի։ Դու փրկված ես արձագանքելով այն բանին, ինչ որ Աստված արդեն արել է։ Եվ ամեն անգամ սատանան պիտի գա ու փորձի քեզ խաբի, որ այդ քո արած գործերի համար դու չես փրկվել։ Բայց դու հիշացու նրան, որ սենց թե նենց ես գործերով չեմ փրկվել։ Այո, այսօր որպես փրկված մարդ ես ջանք եմ անում Աստվածահաճո գործեր անել ու Աստծո կանոնները պահել, բայց այդ կանոնները պահելով չէ, որ ես փրկված եմ, այլ Հիսուսի փրկարար շնորհով, որ հայտնվեց ինձ ծրի։ Եվ սա ուրախացնում է մեզ, եւ մենք հանգիստ շունչ չենք քաշել։ Որտեղ երբ որ մենք սա չենք հասկանում, ամեն օր թշնամին մեր վրա ճնշում է բերում, որ դու տես քո կյանքը դեռ ուղիղ չէ, դեռ ընտանեկան հարցերը լավ չեն, դեռ ես թաքուն մեղքը ունես քո կյանքի մեջ։ Եվ ես չեմ քաջալերում մեղքը, բայց ուզում եմ ասեմ, դու փրկված ես, ոչ թե որ մեղք չես գործում։ Փրկված ես, որովհետև Քրիստոսի փրկարար շնորհը հայտնվել է քեզ, դու ընդունել ես դա, եւ հիմա դու ջանք ես անում, որ ապրես այդ արդար կյանքը։ Եվ երբ որ մենք հավատում ենք դրան եւ ուզում ենք, այն ժամանակ Քրիստոսի շնորհը զորացնում է մեզ սրբության մեջ աճելու եւ առաջ գնալ։ Դե մենք մեր մարդկային ուժերով երբեք չենք կարող անել։ Համաձայն եք ինձ հետ։ Ամեն։ Որպեսզի մեզ համար ավելի պարզ լինի, թե Աստծո փրկարար շնորհը ինչքան կգնա, ես երկու սուրբ գրային հատված եմ ուզում կարդալ, հիշեցնել ձեզ։ Մեկը գրված է Հեսուի պատմության մեջ։ Հեսուն Աստծո ժողովրդի երիտասարդ առաջնորդն էր, որ պիտի ժողովրդին տաներ խոստման երկիր։ Եվ այդ խոստման երկրի ճանապարհին քաղաքներ կային, որոնք Աստված ամբողջությամբ պիտի կոտորեր։ Եվ այդ քաղաքներից մեկը Երիքով քաղաքն էր, ովքեր որ հիշում են։ Եվ այս պատմության խորհուրդը Հեսուն Քրիստոսի խորհուրդն ունի ինչ որտեղ, որ մարդկանց պիտի առաջնորդեր փրկության, նաև դատաստան բերեր անիրավ ու մեղավոր քաղաքի վրա։ Բայց նաև հետաքրքիր պատմություն կա ամբողջ երկրորդ գլխի մեջ Հեսուի պատմության եւ ուզում եմ մի հատվածը կարդամ։ Հեսու երկրորդ գլուխ։ Նավեի որդի Հեսուն Սատիմից երկու մարդ ուղարկեց ծածկաբար երկիրը լրտեսելու համար եւ նրանց ասեց գնացեք այն երկիրը ու Երիքովը քննեք։ Նրանք էլ գնացին Ռախաբ անունով մի պոռնիկ կնոջ մոտ։ Եվ Սուրբ գրքի մեջ մենք այս անունը քանի անգամներ տեսնում ենք։ Պոռնիկ Ռախաբը անգամ Հիսուսի սերնդաբանության մեջ կա։ Երբ որ մարդիկ ուզում են հասկանալ, թե Հիսուսը որտեղից է սերվել, կարդում են, որ այդ սերնդաբանության լայնի մեջ կար մի կին, որի նիկնեյմը մինչև այսօր մնացել է Պոռնիկ Ռախաբ։ Սուրբ գրքի մեջ այսպիսի անբարո մի կնոջ մասին հավիտենական հիշատակ է դրվել։ Երբ որ մենք այսօր հանդիպում ենք նման վարքերի տեր մարդկանց, մենք մի տեսակ անհույս աչքերով ենք նայում։ Մենք մտածում ենք, որ Աստված այդ մարդկանց հետ գործ չունի։ Եվ այս ամենը ինչի եմ ես ի հայտ բերում, որ մենք հասկանանք, որ ինչպես նախորդ համարում ասեցի, մարդիկ պիտի լսեն Քրիստոսի փրկարար շնորհը։ Այո, պոռնիկ մարդիկ, անառակ մարդիկ, գողերը, հանցագործները, մեղավորները, նրանք, ովքեր արժանի են հավիտենական կորստի, պիտի լսեն։ Եվ այս երկու լրտեսները գալիս են մի կնոջ տուն, որը անառակ կյանքով էր ապրում։ Եվ գրված է եկան նրա տուն։ Եվ երբ որ եկան նրա տուն, ակնհայտ էր ինչի համար էին եկել եւ բացատրեց եւ ինքը արդեն կինը հետաքրքիր խոսքեր ասում է։ Կինը ասում է 8-րդ խոսքի մեջ։ Կինը գնաց նրանց մոտ եւ ասեց. Ես գիտեմ, որ Տեր այս երկիրը ձեզ է տվել։ Ձեր վախը մեր վրա ընկավ եւ ձեր պատճառով այս երկրի բնակիչները հալվեցին, որովհետեւ մենք լսել ենք։ Գիտեք, հաճախ մենք Աստծո բանակում լինելով մտածում ենք, որ ոնց ենք անելու, իսկ այնտեղ թշնամիներն ասում են, մենք լսել ենք, թե Աստված ձեր համար ու ձեր մեջ ինչ մեծամեծ բաներ է արել։ Սա մեզ քաջություն պիտի տա, որ երբեք չվախենանք մարդկանց հետ խոսելու, որովհետև ամենաանհավատ մարդն անգամ լսել է Աստծո մեծամեծ գործերի մասին։ Եթե չի լսել, իմ մեղքով չի լսել, որովհետև ես վախեցել եմ խոսել։
Մենք լսել ենք, որտեղ լսեցինք, ինչպես Տերը ձեզ Եգիպտոսի երկրից հանած ժամանակ կարմիր ծովն է ճեղքել։ Նաև ինչ որ դուք արել եք Հորդանանի այն կողմը բնակվող ամորհացիների երկրի թագավորների Սեհոնի, Օրգի եւ բնաջինջ եք արել։ Ուստի այս բաները լսելու պես մեր սրտերը հալվել է ձեր երեսից վախենալով։ 12 խոսքում ասում է. հիմա աղաչում եմ Տիրոջմով։ Երդում արեք ինձ, որ երբ որ այս ամենը կատարվի, դուք իմ հորս տանը ողորմություն պիտի անեք։ Այս կինը հավատում էր, որ այն քաղաքը, որտեղ ապրում է, պիտի կործանվի մեկ օր, որովհետև Հեսուն պիտի գա իր բանակով եւ կործանի։ Այսօր շատ մարդիկ հավատում են աշխարհի վերջին։ Հավատում են, որ մի կործանման օր է գալիս եւ իրենց մեղավոր կյանքն ու բարքերը պիտի վերջանան։ Նորից եթե չգիտեն մարդիկ, պիտի լսեն մեզնից, մենք պիտի ասենք, որ Հեսուն, մեր զորքերի զորավարը Հիսուսը շուտով գալու է։ Եվ հետո այս կինը շատ խնդրում է եւ ասում է. ես հավատում եմ։ Միակ բանը, որ նա արեց, այս երկու լրտեսներին ասեց, ես հավատում եմ, որ դուք գալիս եք այնտեղից, որ ի վերջո այդ զորքը պիտի տիրի այս քաղաքին։ Այս ամեն ինչը պիտի վերջանա եւ ճշմարտությունը կարծես ապագան ձերն է։ Ինչ կանեք ինձ, խնդրում եմ, խոստացեք, որ ես ձեզ բարիք եմ անում, բայց նայեք, ոչ թե բարիք արեց, դրա համար պիտի փրկվեր, սկզբից ասում ես հավատում եմ, որ ձեր Աստվածը երկնքի ու երկրի Տերն է։ Դրա համար ես ձեզ բարիք եմ անում, բայց ես ուզում եմ փրկվել։ Եվ ամենակարևոր խոսքը, որ հաջորդ սլայդի մեջ, այո, սրա մեջ կտեսնեք, հետևյալն է։ Լրտեսներն խոստանում են, որ մենք քեզ չենք կպրկի։ Մենք խոստանում ենք, որ դու կփրկվես։ Մենք խոստանում ենք, երբ որ զորքերը մտնեն այդ քաղաք ու ավիրելու լինեն, դու փրկվելու ես քո տան մեջ։ Նշանը փրկության պիտի լինի սա։ Երբ մենք այս երկիրը մտնենք, այս կարմիր պարանը կարող է պարանը դեղին լինել, կարող է կապույտ լինել, ծիրանագույն լինել, բայց այդ կարմիր պարանն էին տվել։ Եվ ասել էր, այս կարմիր պարանը քո պատուհանից կկախես, որտեղից մեզ իջեցրել ես եւ քո հայրը, մայրը, եղբայրները, քո հորդ, բոլոր տունը քո մոտ այս տան մեջ թող հավաքվեն, ու մենք քեզ այդ ողորմությամբ ու հավատարմությամբ պիտի վարվենք, բայց նրանցից ով որ քո տանը դռնից դուրս գա, մենք նրա համար պատասխանատու չենք։ Լսում եք խորհուրդը։ Ով որ քո հոր գերդաստանից կգա եւ կմտնի այս տուն, որի պատուհանից այդ կարմիր ժապավենն է կախված, պիտի փրկվի։ Եվ որ Աստված Եգիպտոսից դուրս էր բերում Իսրայելին, մահը պիտի անցներ ամբողջ Եգիպտոսով մեկ, բայց Աստված Մովսեսին ասել էր. այն ընտանիքը, որը կմորթի մի անարատ գար, եւ այդ արյունը կգցի տան դրանդիկներին, երբ որ հրեշտակն անցնի ու տեսնի այդ կարմիր արյունը պատճառ կլինի, որ այդ գերդաստանը փրկվի։ Եվ այս կինը հավատքով այդ կարմիր ժապավենը կախեց իր պատուհանից։ Եվ երբ որ ամբողջ քաղաքը կործանվում էր եւ եկել էր Երիքովի վերջը, մարդիկ տան մեջ մի քիչ թերևս վախեցած, բայց գիտեին, որ կարմիր ժապավենի շնորհիվ մենք պիտի փրկվենք։ Եվ դա խոստումն էր գալիք փրկչի, որ Հիսուսը պիտի գար եւ իր արյունով պիտի փրկեր ինձ եւ իմ տունը։ Ամեն։ Եվ Գործք առաքելոցի մեջ նույն բանն ենք տեսնում, երբ որ առաքյալը քարոզում է Կորնելիոսի տան, ասում է, որ հավատաս Հիսուս Քրիստոսին կփրկվես դու եւ քո տունը։ Աստծո փրկության ծրագիրը ոչ թե քեզ է միայն ներառում, քեզ եւ քո տանը, բայց գաղտնիքը ոչ թե քո արդար կյանքի մեջ պիտի լինի միայն։ Երբեք պիտի չմոռանաս, որ քո տունը եւ դու եւ բոլոր մարդիկ ստեղծվածները երբևէ փրկվում են միմիայն Քրիստոսի փրկարար շնորհի միջոցով։ Նրա փրկարար շնորհը հայտնվեց ամեն մարդկանց եւ մենք այդ լուրը տանողները պիտի լինենք սիրելիներ։ Եվ այդ կինը կապեց այդ կարմիր ժապավենը եւ փրկվեց։ Ոչ միայն փրկվեց, նա դառավ Հիսուսի սերնդաբանության մեջ մեծ տատերից մեկը, որից սերվել էր Դավիթ թագավորը եւ հետո նաեւ Տեր Հիսուս Քրիստոսը։ Ինչ է սա մեզ ցույց տալիս, որ Աստծո համար չկա շատ մեղավոր մարդ, չկա մեկը, որին Աստված չկարողանա փրկել եւ խառնել իր ժողովրդին։ Մենք երբեմն հեշտ ասում ենք, այո, բայց գործնականում շատ դժվար է, երբ որ մեկի ծանր մեղքերը տեսնում ենք, մենք միանգամից կարմիր խաչ ենք քաշում նրա վրա։ Բայց այս պատմությունը մեզ հուշում է, որ Պոռնիկ մարդը, որ այդ քաղաքի մեջ հայտնի էր իր անառակությամբ, փրկվեց
որովհետև հավատաց, որ Աստված կա երկնքում, որ ունի այդ ժողովուրդ, եւ նաեւ իր տան մեջի ժողովրդին հավաքել խորհուրդն էր եկեղեցու մեջ մնա, եւ նաեւ Հիսուսի արյան խորհուրդը կար, որ այդ կարմիր ժապավենը վկայում էր, որ փրկությունը միայն գառան սուրբ արյունով է։ Ամեն։ Շնորհակալ ես Աստծուց, որ այդ նույն կարմիր արյունն է քեզ փրկել։ Իմ գործերով չեմ փրկված, իմ բարիքներով չեմ փրկված։ Այդ Քրիստոսի փրկարար շնորհը վճարել է ամբողջ գինը։ Դրա համար ես ազատ եմ։ Դրա համար երբ որ ես հասկանում եմ սա, ես արդեն ազատության մեջ եմ ապրում։ Ես այլևս կարիք չունեմ ջանք անելու ամեն օր, այլ հասկանում եմ, որ նա ինձ փրկեց։ Եվ ես իմ լավագույնն եմ անում իր առաջ ուղիղ քայլելու։ Տարբերությունը դրա մեջ է։ Կրոնը հաճախ ասում է դու պիտի այսպես անես, մազերդ այսպես կկտրես, այսպես կներկես, օրը 3 անգամ ծոմ կպահես, սա կանես, սա կանես, սա կանես այնքան, որ դու էլ չգիտես որ մեկն անես, որ փրկվես ու դեռևս չունես այդ փրկության ուրախությունը։ Բայց Քրիստոսն ասում է ես ամեն բան վճարել եմ քեզ համար։ Քո մեղքերը, որ որդան կարմրի պես են, ձյունից սպիտակ եմ արել։ Եվ դու իմն ես, իմ արդարությունը քեզ եմ տալիս, քո մեղքերը վերցնում եմ իմ վրա։ Եվ սա է ավետարանի պատգամը։ Ինչքան հրաշալի է, չէ՞։ Եվ որ մեզ համար նա վճարել է եւ մենք ծրի ժառանգում ենք փրկությունը։ Հովհաննես 1:12-ի մեջ գրված է, որ բայց նրանք, որ նրան ընդունեցին, ինչ եղավ, նրանց իշխանություն տրվեց Աստծո որդիներ լինելու, որ իր անունին հավատացել է։ Քեզ եւ ինձ իշխանություն է տրվել Աստծո որդի լինելու, ինչի շնորհիվ։ Որովհետև ընդունել ենք նրան, որովհետև հավատացել ենք նրան։ Դրա համար մեզ իշխանություն է տվել Աստծո որդիներ լինելու, որ իր անունին հավատացել են։ Սիրելիներ, Հիսուսի անունի մեջ զորություն կա փրկելու։ Ամեն։ Հիսուսի անունի մեջ զորություն կա փրկելու մարդկանց։ Մենք հաճախ վախենում ենք այդ անունը տալ, բայց մեկ անուն կա տրված երկնքում ու երկրի վրա, որ կարող է փրկել մարդկանց, եւ դա Հիսուս Քրիստոս անունն է։ Եվ մենք չպետք է վախենանք այդ անունից, որովհետև այդ անվան մեջ զորություն կա փրկելու եւ նրա արյան մեջ զորություն կա մաքրելու։ Ամեն տեսակ հանցագործ ու մեղավոր պիտի փրկվի, ով որ կանչի այդ անունը, Հիսուս Քրիստոս անունը, որ նշանակում է օծյալ փրկիչ։ Ուզում եմ հասկանամ, որ նրա համար չկա մեծ մեղավոր։ Նա գնաց ամենամեղավորի մոտ այդ քաղաքի, հայտնի մեղավորի տուն, որովհետև պիտի փրկվեր այդ կինը։ Ոչ միայն պիտի փրկվեր ու համարվեր երկրորդ կարգի մարդ, նա պիտի փրկվեր ու այդ արքայական տոհմի մեջ նրա անունը պիտի գրվեր, որովհետև Քրիստոսի շնորհը մեզ 100%-ով արժանացնում է Աստծո բոլոր խոստումներին։ Եվ եթե դու կյանք ես ունեցել կամ ունես, որ գիտես, որ ինչ մեղավոր մարդ եմ եղել կամ եմ, եթե դու հավատում ես Քրիստոսին, որ զոհեց իր կյանքը քեզ համար, դու տենց երկրորդ կարգի քրիստոնյա չես կարող լինել։ Դու թագավորական ցեղ ես, ընտիր սեփական ժողովուրդ, թագավորական քահանայություն, ինչպես Պետրոս առաքյալն ասում։ Ամեն։ Ամեն ով որ նրան հավատաց, իշխանություն տրվեց նրան Աստծո որդի լինելու։ Եվ գուցե հաճախ մտածես ու ասես, բայց ինչի համար ես, Աստված ինձ ինչի համար է սիրում։ Ես անգամներ զարմացել եմ եւ ինձ հարց եմ տվել եւ ասում եմ հարց տվել, ասում ախր դու ինձ ինչի պետք է սիրես։ Որտեղ մենք հակված ենք մեր մեղավոր բնույթին նայելու ասել մենք սիրո արժանի չենք։ Այդպես մեզ մեր ծնողներն են թերևս դաստիարակել։ Մենք փոքր հասակից լսել ենք շորեր այդ մաքուր պահես, քեզ տեղ կտանեմ, դասը սովորես, քեզ կոնֆետ կառնեմ, այս բանը չանես, քեզ սենց կանեմ։ Եվ մենք ամեն ինչի համար սովոր ենք ինքներս վճարել, եւ երբ որ գալիս ենք Քրիստոսի փրկարար շնորհն ընդունելու, մենք մտածում ենք ինչ անեմ, որ Աստված ինձ լավն է, մի քիչ գիրք կարդամ։ Հետո փոքր երեխապես գալիս են, փառքես Տեր Աստված, այսօր 5 գլուխ գիրք եմ կարդացել։ Բայց մենք ոչինչ չենք կարող նրան տալ, բացի հավատալ, որ նա արդեն ամեն բան տվել է, եւ դա մեզ ավելի է խոնարհացնում։ Իմ կյանքի ամենախոնարհացնող պահերը ինձ համար եղել են այն պահերը, երբ որ ես արժանի չեմ եղել, բայց մեկը ինձ պինդ գրկել է։ Երբ որ ես արժանի չեմ եղել, որ մարդիկ ինձ սիրեն, բայց մարդիկ ինձ սիրել են, դա միշտ խոնարհացնող է։ Եվ կարծում եմ բոլորս եղել ենք այդ վիճակում, երբ որ դու փախչում ես բոլորից, որովհետև դու գիտես, որ դու լավը չես, բայց մեկը բռնում է քեզ ասում այստեղ։
Եվ ես հիշում եմ անգամներ իմ կյանքի մեջ եղել են այդպիսի դրվագներ, բայց երեք իմ մտքիս էր, երբ որ երևի 10-20 տարեկան էի, արդեն ծառայության մեջ էի, հավատքի մեջ էի, բայց օրեր կա, ժամանակներ կա քո կյանքում, որ որոշ սխալներ թույլ ես տալիս, եւ հետո քեզ չես ուզում ներես, եւ թաքուն տեղերը քեզ ապտակում ես, քեզ ինչքան վատ բան կա ասում ես, եւ դու մտածում ես, որ վերջ Աստված քեզ էլ չի սիրի, քո հետ էլ հույս չկա, ոչ մի լավ բան քո կյանքում չի կարող լինել, եւ այդպիսի ժամանակ էր, որ իմ ծանոթ հոգևոր քույրերից մեկը, որ մի քանի տարի ինձանից մեծ էր, մի հատ նամակ էր ինձ ուղարկել։ Այն պահին, որ ես մտածում եմ, որ ես ամենավատ մարդն եմ, Աստված էլի մեր գործ չունի, ես այդ նամակը բացեցի ու գրված է, դու մի կրակ ես, որ մարելու իրավունք չունես։ Եվ Աստված քեզ սենց կանի, եւ Աստված, եւ ես այդ նամակի վրա այնքան լաց եղա, որովհետեւ ես զգացի Աստծո ձայնը, Աստծո կամքը։ Եվ ամեն անգամ, երբ որ մենք հասկանում ենք, որ մենք արժանի չենք, բայց դեռ նա շարունակում է մեզ սիրել, դա մեզ խոնարհացնում է սիրելիներ։ Եվ այսօր եթե դու մտածում ես, որ չգիտեմ Աստված ինձ սիրում է թե չէ, Աստված ինձ կների թե չէ, Աստված իմ աղոթքները լսում է թե չէ, այո, լսում է։ Ոչ թե լսում է, որ դու լավն ես, ոչ թե լսում է, որ դու լավ եկեղեցում ես, ոչ թե լսում է, որ ես քեզ քարոզում եմ, այլ որովհետև այդ կարմիր ժապավենը չի ջնջվել նրա հիշողությունից։ Քրիստոսի թափած սուրբ արյունը խոսում է քեզ համար ամեն օր ասոգահի առաջ։ Եվ նրա արյունը քեզ արժանի է դարձնում։ Եվ ամեն անգամ, երբ որ Աստված նայում է քեզ ու դու վախեցած գիտես, որ նա քո մեղքերին է նայում, նրա արյունը կանգնում է Աստծո առաջ որպես բարեխոս, եւ Աստված քեզ նայում է սրբված Քրիստոսի արյունով։ Սրան պիտի հավատալ, դավանել, ապրել եւ շնորհակալ լինել։ Ամեն։ Եվ երբ որ հարցում եք ինչի համար պիտի փրկվեն, մի գեղեցիկ պատմություն կա երկրորդ թագավորացի մեջ։ Մեծ գլուխ է, չեմ ուզում կարդամ, բայց կարող եք տանը կարդալ։ Մի հատված կկարդամ ընդամենը։ Սավուղ թագավորը, որ Աստծո մարդ էր եղել, Աստծո կողմից օծված մարդ էր, բայց Աստծո շնորհից պակասեց։ Աստծո բարեհաճությունը ուներ, Աստված սիրել էր նրան, ընտրել էր նրան լինելու թագավոր, բայց հետո նա իր կյանքի մեջ սխալ բաներ արեց, Աստծուն անհնազանդ էր, եւ առաջ այսպես ստացվեց, որ երկու թագավորներ, հին թագավորը եւ նոր թագավորը թշնամիներ դարձան։ Նոր թագավորը Դավիթ թագավորն էր, որին Աստված ասել էր. հիմա իմ սրտի համեմատ մարդ եմ գտել, որ Սավուղի տունը պիտի բնաջինջ լինի նախորդ թագավորի, բայց Դավիթը հավիտյան պիտի թագավորի։ Եվ Դավիթը հաջողվում է, դառնում է թագավոր, եւ անցնում են տարիներ, Դավիթի կյանքի ամենադժվար իրավիճակների մեջ Սավուղի որդին Հովնաթանը Դավիթին ընկեր է լինում եւ շատ օգնում է։ Բայց քանի որ ինքն էլ Սավուղի ընտանիքից էր, Հովնաթանին էլ սպանում են վատ թագավորի որդուն։ Եվ հետո ասում են տարիներ Դավիթը, երբ որ արդեն կայացած թագավոր էր, հետաքրքիր բան է ասում։ 9-րդ գլուխ, երկրորդ թագավորած, երկրորդ խոսքի մեջ ասում է. արդյոք Սավուղի տնից մնացած մի մարդ կա։ Եվ հիշում ենք ով էր Սավուղը, Սավուղը մի թագավոր էր, որին Աստված մերժել էր։ Բայց Դավիթը, որ Աստծո սրտի թագավոր էր, հետ անայում եւ ասում, արդյոք կա մեկը, որին կարողանամ բարիք անել։ Սա ցույց է տալիս Աստծո սիրտը, որ անգամ մարդկությունը, որ պակասել է Աստծո շնորհից։ Մենք Աստծո ստեղծվածն ենք Աստծո նպատակների համար, բայց Ադամի ու Եվայի մեր նախապապերի մեղքի պատճառով մենք կորսվեցինք եւ ընկանք եւ մեղավոր դարձանք։ Բայց այս նոր մարդը, նոր թագավորը, որ Քրիստոսի խորհուրդն ունի այստեղ, հետ է դառնում եւ ասում է. այս կորսված ցեղից, այս անիծված ցեղից Սավուղի, արդյոք մի մարդ կա, որ ես բարիք անեմ։ Ինչի համար։ Հովնաթանի սիրո համար։ Որտեղ Հովնաթանը հանուն Դավիթի կարելի է ասել իր կյանքը տվել էր։ Եվ մենք հաճախ հարցնում ենք մեզ Աստված ինձ որինչ պիտի բարիք անի։ Աստված ինչի համար։ Եվ մենք սիրելիներ երբեմն ուզում ենք նորից շատ լավ եկեղեցի գանք, որ Աստված մեզ օրհնի, գիրք կարդանք, որ Աստված մեզ օրհնի, դրանք բոլորը լավ բաներ են։ Բայց Աստծուն մեզ օրհնելու առաջի գլխավոր եւ ամենամեծ պատճառը մեր Հովնաթանն է, որ Հիսուս Քրիստոսի խորհուրդն ունի։ Եվ ով էր Հովնաթանը, մի մարդ էր, որ
ամեն ինչով նվիրված էր նրան ում Աստված ընտրել էր եւ պատրաստ էր ծառայելու։ Եվ հետո երբ որ Դավիթը հարցնում է կա արդյոք Սավուղի տնից մեկը, գտնում են մի մարդու, որ գալիս է եւ ասում է Հովնաթանի տնից մնացած մի մարդ կա։ Անունը Մեմփիբոսթ է։ 5 տարեկան էր, երբ որ Սավուղի պատճառով փախչում էր, որովհետեւ իր տանը վտանգ կար, ընկավ այս երեխան եւ երկու ոտերը ջարդվեց եւ կաղ էր։ Եվ ամբողջ կյանքը Հովնաթանը ապրել էր իր նախնիների մեղքի վախի տակ եւ ամբողջ կյանքը մտածում էր, որ իմ անցյալները լավը չեն եղել։ Եվ Աստված մերժել է նրանց։ Եվ դրա պատճառով անգամ էս որ ես կյանքում իմ տեղը չեմ գտնում, որ ես կյանքում չեմ կարող վազել ուրիշների նման, ես կյանքում չեմ կարող հասնել մեծ հաղթանակների։ Նա իր նախնիների, իր ծնողների մեղքերի գերին էր։ Ինչպես մենք բոլորս սիրելիներ։ Սաղմոսների մեջ ասում է մենք մեղքով ենք աշխարհ գալիս եւ մեր մայրը մեղքով մեզ հղիանում է, երբ որ մենք գալիս ենք աշխարհ, նախորդ անգամ իմ վկայության մեջ պատմեցի, ոչ թե մեր արածներն են միայն մեզ մեղավոր դարձնում, այլ այն ինչ որ մենք ժառանգել ենք Ադամից ու Եվայից։ Հասկանում եք, մեղքը մեր մեջ է։ Եվ Հովնաթան այդ արդեն երիտասարդ Մեմփիբոսթեն արդեն այդ կաղն էր, որ մեղքի հանցանքների պատճառով տուժել էր եւ ամբողջ կյանքը իր սրտի մեջ կրում էր այդ դատապարտությունը, որ արժանի չի։ Եվ հանկարծ Դավիթն ասում է Հովնաթանի սիրո խաթեր, ուզում եմ գտնեմ այդ մեղավոր սերնդի ներկայացուցին եւ օրհնեմ։ Եվ Հովնաթան եւ Մեմփիբոսթեին բերում են Դավիթի մոտ եւ գալիս է 8-րդ խոսքի մեջ ասում է նրան խոնարհություն արեց, այսինքն թագավորին ու ասեց քո ծառան ով է, որ իմ նման մեռած շանը ուշադրություն ես դարձնում։ Այսպիսին էր Մեմփիբոսթեի ինքնագնահատականը։ Դու ինձ բերել ես թագավորական պալատ, կաղ, ուրիշի տանը ապրող, մեղքի գիտակցումով միշտ լցված։ Ես շուն եմ, բայց դու ինձ կանչել ես թագավորական պալատ, որ ինչ։ Երբ որ Աստված մեզ կանչում է, ինչի ենք մենք լացով սկսում։ Ամեն վերստին ծնունդ, ամեն փրկություն 99.9%-ով սկսում է լացով, մարդիկ լացում են, որովհետև հասկանում են, ես շուն եմ, ես այդ կոտրված ու կաղ, անպիտան ու մեղավոր, դու ինչի ես ինձ սիրում։ Եթե դու քեզ փրկված ես համարում, բայց դեռ չես լացել, մի քիչ է փորի, մի քիչ է մոտեցի ասում։ Որովհետև ամենամեծ նշաններից մեկը, որ դու պիտի հասկանաս, որ Հիսուսը քեզ փրկել է, այն պահին պիտի լինի, երբ որ դու հասկանաս, որ դու անարժանի մեկն ես։ Ամեն։ Եվ Մեմփիբոսթեն ասում է, ինձ էս շուն եմ ես, անտեր, անօգնական ու մեղավոր, դու ինձ բերել ես պալատ, որ ինչ։ Դու որ քո որդիներդ ու ծառաներդ նրա երկիրը մշակեցեք եւ հետաքրքիր է խոստումը չկարդամ եւ Դավիթ թագավորը ասում է այն ինչ որ քո հայրը ուներ ու դու կորցրել ես որովհետեւ դուք տներ ունեիք, հողեր ունեիք, տարածքներ ունեիք, ժառանգություն ունեիք, բայց որովհետեւ քո հայրը Աստված նրան մերժել է, դուք այդ ամեն ինչը կորցրել եք, ես ոչ միայն քեզ թույլ եմ տալի դու պալատում լինես, այդ ամեն ինչը վերադարձնում եմ քեզ։ Քո այգիները բերք են տալու, քո կյանքը օրհնված է լինելու, ծառաներ պիտի ունենաս, պիտի վերականգնվես, որովհետև Հովնաթանի սիրո համար եմ անում։ Դու արժանի չես, քո հայրն արժանի չէ, բայց Հովնաթանը արժանի է։ Եվ մենք հաճախ փորձում ենք հասկանանք Աստված, որ ինչի համար իմ կյանքը պիտի օրհնի, որովհետև դու մեղավոր անցյալ ունես, մեղավոր ներկա ունես, արժանիքներ չունես, բայց Հիսուս Քրիստոսի անունը մեզ արժանի է դարձնում։ Ուզում եմ փակես աչքերդ մի պահ։ Եվ ես հավատում եմ, որ Սուրբ Հոգին այս պահին քեզ քո սրտին խոսք է տալիս։ Ես հավատում եմ, որ քո սրտի եւ Աստծո մեջ եղած այդ մերժվածության պատը այս խոսքերը սկսում են ծագել եւ քանդվել եւ պիտի հասկանաս, սիրելիս, որ Աստված քո կյանքի մեջ բարիքներ է անում Քրիստոսի անունի եւ նրա սիրո համար։ Իր որդու Հիսուս Քրիստոսի խաչի վրա կատարածի շնորհիվ դու բարիքներ պիտի հնձես։ Եթե դու այսօր մտածում ես, լավ, ես այս գործը կսկսեմ, բայց Աստված ինձ ինչի պիտի օրհնի, որովհետև խաչի վրա Հիսուս Քրիստոսը փոխանակում արեց։ Նա որ արդար էր, մեղավոր ստվեց, որ դու արդարանաս։ Նա որ հարուստ էր, աղքատացավ, որ դու նրանով հարստանաս։
Նա որ ցավ չուներ, հիվանդություն չուներ իր մարմնում, ցավերի տեր, վշտերի տեղյակ եղավ, որ դու նրա վերքերով բժշկվես։ Եվ հետո ասեց Մեմփիբոստեին, դու ոչ միայն այս տաճարում պիտի լինես, դու իմ սեղանից պիտի ուտես։ Կարող եք բացել ձեր աչքերը եւ ուզում եմ հիշես, Աստված ոչ միայն քեզ ներում է, ոչ թե քո անցյալը վերականգնում է, ասում է հեռու մնա, նա ասում է դու իմ սեղանից պիտի ուտես։ Որտեղ Դավիթը հասկացել էր, Տերը իմ հովիվս է, նա իմ առջև սեղան է պատրաստում, իմ թշնամիների դիմաց եւ իմ գլուխս յուղով է ուծում։ Եվ Մեմփիբոստեն արժանացել էր այդ սեղանից ուտելու եւ ամեն օր թագավորական սեղանից ուտում էր ինչքան որ կարող էր եւ վայելում էր թագավորից եկող օգուտները, որովհետեւ միջնորդը իր եւ Դավիթի միջև Հովնաթանն էր։ Ուրիշ միջնորդ չկա մարդու եւ Աստծո մեջ Հիսուս Քրիստոս արդարից բացի։ Եվ ամեն անգամ երբ որ Սատանան փորձում է քեզ խաբել, որ Աստված քեզ որ ինչ պիտի օրհնի, դու ով ես, մի փոքրիկ աղջիկ կամ մի տղա, Քրիստոսի կատարած հավիտենությունն չի ջնջի։ Ամեն։ Եվ կապ չունի դու որտեղ ես այսօր, Աստված քեզ համար մեծ ապագա ունի։ Սիրելիս, երբեք մի կորցրու հույսը ոչ քեզ համար, ոչ քո շրջապատի այն մարդկանց համար, որոնք կորսված են, եւ դու ել չես տեսնում հույս նրանց համար։ Վերջի խոսքը թերևս կամ նախավերջի վերջի խոսքը, որ ուզում եմ կարդամ Հռոմեացիս թղթի մեջ, ասում է Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ երբ, երբ որ մենք մեռած էինք մեր մեղքերի մեջ, Քրիստոսը մեզ համար մեռավ։ Այսօր երբ որ մենք վայելում ենք Քրիստոսի փրկությունը, մենք հաճախ մոռանում ենք որտեղ է այն սկսվել։ Այսօր մենք որ Աստծո սիրո մասին երգում ու ուրախանում ենք, հաճախ մոռանում ենք որտեղ է այն սկսվել։ Եվ երբ որ մոռանում ենք որտեղ է Աստված մեզ սիրել, մենք դժվարանում ենք հավատալ, որ բորոնի գրախապները, մարդասպանները, փողերը, թմրամոլները կարող են Աստծուն հետաքրքիր լինել։ Բայց նա իր սերը հայտնեց մեր հանդեպ այն ժամանակ, երբ որ թշնամի էինք իրեն եւ չէինք ճանաչում։ Խաչի վրա 2000 տարի առաջ նա վճարել է քեզ համար, քո ընկերների համար, քո բարեկամների համար, որոնք այսօր դեռևս հանցանքի ու մեղքի մեջ են։ Բայց այդ կարմիր պարանը այսօր քո ձեռքին կա։ Հիշում եք, լրտեսներն ասացին, այս պարանը երբ որ կապես քո տան դրանդիկներին, դու պիտի փրկվես։ Ինչ ես անում քո կարմիր պարանի հետ։ Ինչ ես անում այն կարմիր պարանը, փրկության ավետարանը, որ Աստված քեզ տվել է։ Ամեն։ Եթե դու վստահություն չունես քո փրկության վրա, այսօր հիշի, որ Հիսուս այսօր է փրկում է, նա նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Միակ բանը, որ կարիք ունես անելու, նրան պիտի ասես, դու դա արել ես իմ փոխարեն։ Դու վերցրել ես իմ մեղքերը, ես իմ կյանքը քեզ եմ տալիս։